ու հետո էլ գալիս ասում են, որ այս կառավարությունը ոնց որ թե ուզում է հին իշխանության վրա գցի ամբողջ բեռը։ Ու հիմա էլ գալիս են ասում են, որ եւ ըստ էության հնարավոր է բացահայտում են իրենց հիմնական առաքելությունը, ասենք սոուսով։ Դե հա մի ժամանակ Սերժ Սարգսյանին էին մեղադրում, հիմա Նիկոլ Փաշինյանին էին մեղադրում, այնուհետև Լևոն Տեր-Պետրոսյանին, հետո Ռոբերտ Քոչարյանին, հիմա Նիկոլ Փաշինյան։ Հա դեն ոչ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, հասկացաք, չէ՞։ Հիմնական նախադասությունը ինչի՞ց։ Սերժ Սարգսյանը մեղավոր չի, Ռոբերտ Քոչարյանն էլ չի մեղավոր։ Ոնց որ մեղավոր չի այսօրվա կառավարությունը, էսա բացահայտվեց հիմնական առաքելությունը, թե ես ինչի մասին են ես մարդիկ խոսում։ Հիմա եթե ասեմ ձեզ, պարզ չի, թե Սերժ Սարգսյան ինչով է մեղավոր։ Մեղավորը նրա համար, որ այո, ասում էր, ամեն մարդ չի կարա բիզնես անի, ով կգա կզի, կմուծվի, այն է բիզնես կանի։ Դրանում է մեղավոր։ Որ ախպերը ամեն տեղ 50% փայեր մտած, այդ դրանում է մեղավոր։ Ու չփորձեք հանկարծ մյուս անգամ ինձ և իրանց դնել նույն հարթության վրա, ձեզ ու իրանց դրեք նույն հարթության վրա։ Որովհետև դուք 2018-ին էլ եք նույն բանն ասում, ի՞նչ կապ ունի Սերս, մենք անձերի դեմ չենք պայքարում, մենք ո՞նց կարանք անձերի դեմ պայքարենք, այ գնանք փոխնախարարի պաշտոններ ստանանք, ներսից կամանց կառուցենք։ Հիմա եկել են ասում են բան, դարել են հեղափոխության հիմնական բանը, այդ արբիտրաժը, ով է հավատում, ով չի հավատում, իրանք է հեղափոխական հավատարքնիչն են։